Լքված շիտությունում դժողին պահել են ձեռնաշղթայով ամրացված մահճակալին, ինչպես նաև դիմակի նմանվող առարկային սարքե, որով փակել են վերջինիս աչքերը։ Քննիչ Նարեկ Հովանիսյանը գործարարի կնոջ առավանգումից մանրամասներ է ներկայացնում։ Նշում 55-ամյա ուժողը ամուսնու հետ ԱՄՆ-ում բնակվում էր 2008-ից։ Հայաստան էր եկել մայիսին թորան հետ հանգստանալու։ Քննիչի խոսքով պարզվել է, որ գործել է հանցավոր խումբ։ 2024 թվականի հունիսից պլանավորվել էր վերջինիս առավանգման գործընթացը։ Դրա համար տարբեր միջոցներ էին ձեռնարկվել, ստեղծվել էր կազմակերպված հատուկ խումբ, կատարվել էր բոլորի դերաբաշխումներ, թե ով ինչ գործողություն պետք է անի հանցագործությունը իրականացնելու և ավարտին հասնելու համար, ինչպես նաև տարբեր միջոցներ էր ձեռնարկվել հանցագործության հետքերը հետագայում վերացնելու կամ հետք չթողնելու նպատակով։ 55-ամյա ուժողն առևանգվել է սեպտեմբերի 4-ին Սան Մարկո լողավազանի տարածքից։ Ընդ որում լողավազանում ուժողի հետ է եղել նաև նրա անչափահաս թոռը։ Երբ որ մոտեցել են Սան Մարկո լողավազանում ուժողին, ուժողը գտնվել է լողալիս եղել։ Այդ ժամանակ այդ մոտեցողները եղել են սև համազգեստով, որի վրա եղել է ԱԱՑ գրառում։ Ու ուժողը դրանից է շփոթության մեջ ընկել և ինչ որ օգնության չի դիմել, այլ շփոթված վերջիներից ենթարկվելով, կարելի է նույնիսկ ասել, գնացել նստել է մեքենան, ավելի շուտ իր ձեռքից քաշելով են տարել, բայց ինքը չի դիմադրել։ Մոտեցել են, ասել են X5-ի վարորդը դուք եք, թե չէ, նախապես իմանալով, որ ուժողը վարում է X5 մագնիսի ավտոմեքենա, ասել է այո, ասել է խնդիր կա ձեր մեքենայի մեջ, եկեք մեր հետ։ Կնոջը դեռևս չպարզված մեքենայով ու կեղծ համարանիշներով տեղափոխել են Տավուշի մարզի ոսկեպար գյուղ ու պահել շինություններից մեկում։ Ուժողին առևանգելուց հետո 2024 թվականի սեպտեմբերի 5-ին արդեն հանցավոր կազմակերպության անդամները օտար երկրյա բջջային հեռախոսի համարներով, WhatsApp և Telegram-յան հարթակներով կապ են հաստատել ուժողի ամուսնու հետ ու սկզբնական պահանջել 4 միլիոն ԱՄՆ դոլար գումար վերջինիս ազատ արձակելու համար։ Ամուսինը, որը ԱՄՆ-ում գործարար է, Հայաստան է ժամանել դեպքի հաջորդ օրը ու համագործակցել իրավապահների հետ։ Բոլոր բանակցությունները վարել են իրավապահ մարմնի աշխատակիցների ներկայությամբ։ Ինչ որ կոնկրետ գումարի վրա կանգ չէին առել, այսինքն բանակցություններով մեր կողմը, այսպես արտահայտեմ, փորձում էր գինը իջեցնել։ Այդ պրոցեսն է տեղի ունեցել, մինչև վերջի պահն էլ, այսինքն մինչև հայտնաբերման նախորդ օրն էլ այդ բանակցությունները շարունակվել են։ 4 միլիոն դոլար փրկագինը պետք է փոխանցվեր կրիպտոարժույթի միջոցով։ Քննիչ Հովանիսյանի խոսքով ուժողը շինությունում մնացել է 4 օր, նրան հսկել է հանցախմբի անդամներից մեկը։ Բացի դրանից նախապես սնունդ են գնել, որը հայտնաբերվել է դեպքի վայրի զննությամբ։ Սնունդը օգտագործելուց հետո այրել են, այսինքն վառարան կար այդ շինությունում, այրել են նաև իրանց բոլոր այդ կարիքները հոգալու համար նույնիսկ շենքից դուրս չեն եկել, այդ ամեն ինչը այդ շենքի մեջ են պահել, որ քանի որ շինությունը գտնվում էր գլխավոր մայրուղուկից հարևանությամբ Ոսկեպար գյուղում, երթևեկությունը պարբերական է ու որպիսի անցնողները չտեսնեն կամ որևէ բան չնկատեն, նույնիսկ աղբի տոպրակներով աղբը հավաքված է եղել այնտեղ, չեն հանել դուրս էլի, ու այդ նույնիսկ այդ աղբի տոպրակներով հենց երևացել է, թե որ բանը սուպերմարկետներից են գնումները կատարել։ Այդ 4 օրերի ընթացքում ըստ քննիչի ուժողի հետ հաղորդակցություն չի եղել։ Ամուսինը ամեն անգամ կապի, երբ որ դուրս է եկել, պահանջել է, որ ինչ-որ մի թույլ տան կամ խոսակ կամ նկար ուղարկեն կնոջից, որպեսզի վստահ լինի, որ կինը ողջ է, սակայն չեն համաձայնվել, ընդամենը ասել են հավատացեք ողջ է։ Առևանգված կնոջն ու հանցախմբի 4 անդամներին հայտնաբերել են սեպտեմբերի 8-ին։ Ընդ որում խմբի անդամներից 2-ը ձերբակալվել են օդանավակայանի ճանապարհին։ Այժմ գործով 4 անձ է կալանավորված, մեղադրյալների թվում է նաև գործարարի ընկերը։ Թե ով է ստեղծել խումբը, դեռ հայտնի չէ։ Ունենք գործով դերևս չպարզված, ինչպես նաև արդեն իսկ պարզված անձինք, որոնք դերևս հայտնաբերված չեն։ Նախաքննությունը շարունակվում է։ Դեռ հայտնաբերված չէ այն մեքենան, որով առևանգել են 55-ամյա կնոջը։ Հայտնաբերված չէ նաև ազգային անվտանգության ծառայության գրառմամբ համազգեստը, իսկ թե ինչպես է այն ձեռք բերվել, կպարզվի քննությամբ։ Տաթև Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։